Level and to be football line team. Mai ales asta fac, nu? E vor că nu mi-a pătat mai de Moscova în timpul în care a după, nu e tu gălțău, e în Moscova dură, dură șată gălis, asume, gănaț să vore lui, e tăc, kino scenară că, uite, gănaț să vore, u kino șată să vore. E zasem, de zasem vor, vremen, ha, scenară că, e încă așchatele kino studiu. Că kino studia e mașchatele, e regisorii, asta Leova Grigorian, Levon Alpiakan, Edelweiss, Levon Grigorian e filme, da, poate da zmi temaiul, da, filme, Kovkasi Gravn, Anban, Pașpan, Tam, vremen încă regisorii, asistente, așchate, menc vor, încă ravideți, Pașpan, Tam, Naharăți, așchatele, հարց եղավ, կազմը այսպես նոր աշխատողներ ընդգրկելով, ասեց անպայման պետք է մեր անունով ռեժիսորներից կամ Մարայիկ Վահունին կամ Գևորգյանց Ռուբենին հրավիրենք ֆիլմեր նկարենք, ու հետաքրքիր էր գաղափարը, ունեինք ստուդիա, որը կամերան էր, բայց այդպես ռեժիսորներ չկային դեռ, բան, օպերատորներ, ու հրավիրեցինք էս Արայիկ Վահունով հետ պայմանավորվեցինք, Վահունին եկավ աշխատեց նախարարությունում ու ձեզ ասեմ, երկու տարվա ընթացքում 8 ֆիլմ նկարվեց, որից մեկը հենց մեր Կարինեի ասած, ուրեմն Գարեգի Նժդեհի մասին։ Ծրագիրը որ ներկայացրեցի, մեկը ինձ զանգեց, ասեց Նժդեհ կարանք նկարենք, բայց պատեր չկա, ինձ չկա, նյութեր քիչ կան։ Մի խոսքով սցենարական պլան բան ներկայացրեցին, 47 րոպեանով ֆիլմ նկարվեց Գարեգի Նժդեհի մասը, դա առաջին անգամ Հայաստանում է ֆիլմ նկարվել։ Այսինքն ինքը բազմապլան կյանքը գիտեր, շփվել էր և մարզական աշխարհի հետ, և գրական, և կինո։ Մի բան հիշեցի, ներողություն Գարունում հրապարակապության սենյակի կողքը, ուրեմն երիտասարդության հարցերի սենյակները, ինչով էին նման այդ սենյակները, ամի սենյակում, այդ սենյակում էլ վիճակ էր կապված, այս սենյակում մի քիչ շատ ներկայանալի, բան